Հանրությամբ եւ սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքով վերանայել իր իսկ կայացված որոշումը։ Այնտեղ ծևով սպիտակի վրա գրված է, որ այս կանոնադրության վավերացման հարցը կարող է տեղի ունենալ միայն սահմանադրության մեջ համապատասխան փոփոխություններ կատարելուց հետո կամ զուգահեռաբար, ինչպես որ մի շարք այլ երկրներ իրականացրել են։ Մասնավորապես դատարանի լիազորությունների պահով, որ պետք է սահմանադրության մեջ կատարվեն համապատասխան լրացումներ, որպեսզի միջազգային քրեական դատարանի լիազորությունները համահունչ լինեն սահմանադրությամբ ամրագրված դատական լիազորություններին, և երկրորդը ներման իրավունքի ինստիտուտի իրացման տեսակետից։ Ինչ արել սահմանադրական այս դատարանը, ինքը լինելով հակասահմանադրական ընթացքի մեջ, օրինական է ճանաչել մի բան, որի իրավունք ինքը չուներ, պարզապես չուներ քննարկելու անգամ։ Եվ օգտվելով այդ առիթից, հիմա քաղաքացիական պայմանագիրը առաջ է մղում, թե իբր սահմանադրական դատարանը տվել է դրական եզրակացություն։ Լավ, ազգային ժողովը պարտավոր է առաջնորդվել սահմանադրությամբ, իր լիազորությունները պարտավոր է իրականացնել սահմանադրությամբ։ Սահմանադրության լիազորությունների շրջանակներում այս հարցը կարող էր քննարկվել բացառապես սահմանադրական փոփոխությունների բերելով և այն հանրաքվեի տանելու միջոցով։ Այսինքն ըստ էության ազգային ժողովին հիմա քաղաքացիական պայմանագիրը մղեց հանցագործության, վերազանցեց իր լիազորությունները։ Այսինքն այն, ինչը պատկանում է ժողովրդին հանրաքվեի միջոցով հարցը որոշելու առումով, քաղաքացիական պայմանագիրը վերագրեց ինքն իրեն, ասեց ես եմ որոշում, ոչ թե ժողովուրդ, դուք եք որոշելու։ Սա սկզբունքային նշանակության հարց է։ Բովանդակային առումով լուրջ ռիսկեր կան, որոնք մեր իսկ կողմից հրապարակված տեսակետներում ներկայացված է։ Մասնավորապես դեռևս որևէ երկրի անուն չտան Հայաստանի հետ ռազմավարական կամ բարեկամական որևէ երկրի պաշտոնատար անձի, սա կարող է սպառնալիք դառնալ, եթե դու նախապես չես կանխարգելել, միջոցներ չես ձեռնարկել այդ ուղղությամբ։ Օրինակ, 2004 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգների առաջարկությամբ Հայաստանը կնքեց համաձայնագիր միջազգային դատարաններում անձանց, պաշտոնատար անձանց ներկայացնելու կամ հանձնելու մասին։ Համանման համաձայնագրեր դու պետք է քո գործընկեր երկրների հետ առնվազն ունենաս։ Վերցնեմ օրինակ նույն Իրանի Իսլամական Հանրապետությունը։ Գաղտնիք չէ, չէ՞, որ արևմուտքը Իսլամական Հանրապետության բարձրաստիճան բավականին շատ պաշտոնատար անձանց մասով ունի խնդիրներ։ Եվ Հայաստանը անդամակցելով ստացվում է, ստանձնում է պարտավորություն այս մասով էլ կատարել գործողություններ, որպեսզի չմեղադրեն, չասեն, որ տեսեք, եւ այլն, ռուսական եւ այլն, հա։ Երկրորդ խնդիրը, իրականում այս համաձայնագիրը ինչ է նշանակում։ Այս համաձայնագիրը ամբողջությամբ վավերացնելու պարագայում նշանակում է, որ Հայաստանի ներկա եւ ապագա սերունդներին զրկում ես Արցախը ազատագրելու հնարավորությունից, որովհետև Նիկոլ Փաշինյանի կառավարությունը իր գլխավորությամբ ԿՊ մեծամասնությամբ, երբ որ Արցախը հանձնում է Ադրբեջանին, ճանաչում է Ադրբեջանի մաս, վաղը մյուս օրը ցանկացած գործողություն, որոնք եղել են կամ կլինեն Արցախի տարածքում, ուրեմն լրիվ իրավական հիմք են տալիս այդ մարդկանց պատասխանատվության առաջ կանգնեցնելու համար։ Այդ թվում նաև հիմա մեր բարձրաստիճան զինվորականները, քաղաքացիները, ովքեր իրականացրել են պաշտպանությունը, այս մարդիկ սենց սկյուտերի վրա հանձնում են միջազգային քրեական դատարանին։ Գաղտնիք չէ, որ հիմա միջազգային քրեական դատարանը իրականացնում է ամբողջությամբ քաղաքական գործողություններ։ Վերջին հայտարարությունը, որ միջազգային քրեական դատարանը իր ամենամեծ ներկայացուցչությունը բացում է Ուկրաինայում, հստակ ցույց է տալիս, որ բոլոր գործողությունները տեղավորվում են արևմուտք Ռուսաստան հակադրության մեջ։ Ինչի են այս մարտիկ Հայաստանը ներքաշում, եւս մեկ անգամ ներքաշում այս պատերազմի մեջ։ Բոլոր են խոստումները, որոնք ներկայացվում են, թե իբր սա
օգուտ է բերելու, չեն կարող իրենք վկայակոչել գոնը մեկ դեպք առ այսօր, որ մեղավոր անձը, ընդ որում սա ֆիզիկական անձի է վերաբերում, ոչ թե պետությանը, որ ֆիզիկական անձը պատասխանատվությանը ենթարկվել ցեղասպանության, մարդկության դեմ ուղղված հանցագործությունների կամ պատերազմական հանցագործությունների համար, գոնը մեկ դեպք իրենք միջազգային քրեական դատարանի պատմության մեջ չեն կարող ներկայացնել։ Ավելին, անգամ Վրաստանը, որը ոչ ամբողջական միացում է իրականացրել, եւ ոչ էլ Ուկրաինան ամբողջությամբ չի միացել, նրանք ընդամենը ընդունել են դատարանի իրավազորությունը որոշակի սահմանափակումներով։ Անգամ նրանք այսօր հաջողության չեն հասել այս հարցում։ Ինչի է Հայաստանի այս իշխանությունը այս ձևական մանիպուլյատիվ հայտարարությունը կատարում։ Սրանով ինքը զսպում է Ալիևին։ Շատ պարզ է, նախ առաջինը ձևական առումով ցույց տալ, թե իբր տեսեք, մենք մեր ինքնիշխանության, մեր պետականության մասին ենք մտածում, իրենք իսկ վնասում են, հանձնում են մեր պետականությունը, եկել են այսօր կանգնել են, ասում են, մենք ուզում ենք պաշտպանենք, սենցով չի պաշտպանվում։ Պաշտպանվում է քո արտաքին, ուրեմն ճակատում անվտանգության համակարգերի ուժեղացմամբ, թշնամի պետությունների չձևավորելու նպատակ ուղղվածության աշխատանքներ կատարելով, շատ բարեկամներ ներգրավելու միջոցով եւ իհարկե ներքին անվտանգության համակարգն ուժեղացնելու առումով։ Այս ամենը եւս մեկ անգամ ցույց է տալիս, որ իրենց վարկագիծը բացարձակ կապ չունի մեր անվտանգության համակարգերի հետ։ Բերեմ մի օրինակ էլ։ Ինչն էր խանգարում Հայաստանի իշխանություններին, որ այսօր առանց նույնիսկ անդամակցելու այս կանոնադրությանը կարող են օգտվել կանոնադրությամբ տրված հնարավորություններից։ Օրինակ, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում բարեկամ երկրների հետ աշխատանքի միջոցով բարձրացնել հարցը եւ անվտանգության խորհուրդը ինքը դիմի միջազգային քրեական դատարանին։ Կամ մեկ այլ օրինակ դերեմ, գրեթե բոլոր երկրները եվրոպական իրենց օրենսդրության մեջ ունեն ցեղասպանությունը, մարդկության դեմ ուղղված հանցագործությունները, պատերազմական հանցագործությունները որպես առանձնապես ծանր հանցագործություններ, որևէ քայլ արել այս իշխանությունը մեր բարեկամ երկրներին ներկայացնելու խնդրանք, առաջարկ, որ այն անձին Իլհամ Ալիևը կլինի կամ որևէ այլ անձ, ադրբեջանական իշխանության ռազմական, քաղաքական, որ այդ մարդիկ հանցագործներ են, դուք ձեր օրենսդրությամբ ներգրավեք նրանց որպես մեղադրյալներ։ Իսկ մենք չենք ներգրավել։ Հələ մի հատ հարցնենք, մեր դատախազությունը քրեական գործ հարուցել է այդ մարդկանց նկատմամբ։ Դեպքի վարկյան ավարտեմ, սա կարևոր է։ Դեպքի առիթով հարուցված է, բայց այդ մարդկանց որևէ մեղադրանք չկա ներկայացված։ Ի տարբերություն են բանի, որ այսօր մերոնք բանկի Բաքվի բանտերում են։ Հասկանում եք, այսինքն այնքան անհամարժեք են այս անձինք գործուն առաջարկում պաշտպանության համակարգեր, որ վերահաստատվում է այն մոտեցումը, որ իրականում Հայաստանի իշխանությունները ամբողջությամբ իրականացնում են թուրք-ադրբեջանական օրակարգը, կամա թե ակամա, դիտավորյալ կամ անզգուշաբար, բայց վերջին ժամանակները ցույց է տալիս, որ լավ էլ կանխամտածված իրար հետ համահունչ գնում են։ Օրինակ նույն Արցախի հետ տեղի ունեցած վերջին դեպքերը փաստագրական, երբ որ մենք նայում ենք, ակնհայտ է, որ կա համադրումներ այս գործողություններում։ Սկսած նրանից, որ Արցախի հայաթափմանը նախորդել է կոնկրետ հայտարարություններ Նիկոլ Փաշինյանի կողմից, կոնկրետ պայմանավորվածություններ, Ալեն Սիմոնյանի հայտարարությունը այն առումով, որ օրինակ Երևանի ընտրություններում ասում էր, եթե ԿՊ-ն լավ ձայն չստանա, ապա մեր անվտանգությանը սպառնալիք է ներկայանալու։ Ամսի 17-ին տեղի ունենում Երևանի ընտրությունները, ԿՊ-ն չի հավաքում անհրաժեշտ քանակի ձայներ, համաձայնության ամենայն հավանականությամբ հիման վրա ենթադրյալ, ամսի 19-ին Ադրբեջանը հարվածում է, կամ այն կեղծ թեզը, որ առաջ են քաշում, թե իբր տեղի ունեցավ իշխանափոխություն Արցախում եւ դրանից հետո հանձնում տեղ ունեցավ։ Իրականում, սիրելի ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, այս սցենարը նախագծված եւ մշակված է եղել իրենց կողմից, որ պահանջել հայաթափելու, հարցակվելու։
Արայիկ Հարությունյանը ինքն է հեռացել իշխանությունից, ինքն է փախել իշխանությունից, անտերության մատնված իշխանության պատասխանատվություն վերցնելով եւ փորձելով այդ ուղությամբ քայլեր իրականացնել, հետո այս իշխանությունը փորձում է մեղադրանք ներկայացնել, սա աբսուրդ է։ Իդեմ Սամվել Շահրամանյանը Սամվել Շահրամանյանը դաշնակցության հետ կապ չունի ընդհանրապես։ Դուք սրանց բանը բառապաշարը, բանը եթե տեսնեք, փորձում են վերագրել, այսինքն 5 տարի պետությունը քանդած, հայրենիքը հանձնած իշխանությունը եկել է 10 օրվա պաշտոն զբաղեցնող մարդուն ներկայացնում է նման մեղադրանք։ Ի դեպ այդ հրամանագիրը ակնհայտ ապորինի հրամանագիրը, չի կարող, ես ճիշտն ասած չեմ էլ տեսել այդ հրամանագիրը, եթե դուք տեսել եք, խնդրեմ որպեսզի ինձ փոխանցեք։ Ապորինի ակնհայտ հրամանագիրը, ակնհայտ է, թե ինչպիսի պայմաններում է դա եղել, եւ դա չի կարող իրավական հիմք ունենալ, սա հստակ է, սա աներկբա է, սա քննարկման ենթակա անգամ հարց չէ։ Բայց երբ որ մենք լսում ենք ԿՊԵ-ականների բառապաշարը, խոսքը, իրենք համարում են Արցախի հարցը արդեն փակված, առանց գիտակցելու, որ Արցախի հարցը ոչ միայն փակված չի, չի կարող այն փակված լինել, հակառակը Արցախի հարցն է, որ ապահովում է Հայաստանի անվտանգությունը հիմա, եւ որքան այս մարտի գիտակցեն շուտ դա, այնքան մենք ավելի մեծ հնարավորություն կունենանք ավելի իրավիճակը փոխելու դեպի մեր օգտին, ավելի ամրապնդելու մեր անվտանգությունը, այլ ոչ թե այն, ինչ իրենք են անում։ Ներողություն, էլի պարոն Մինասյան, դուք պնդում եք, որ հակասահմանադրական է գործընթացը, իշխանությունից հակադարձում են, թե երկու սահմանադրական փոփոխություններ են եղել։ Երկու սահմանադրական փոփոխություններից որևէ մեկում արտացոլված չէ այն, ինչի մասին ես խոսեցի։ 2004 թվականի սահմանադրական դատարանի որոշումը հստակ է ամրագրում, որ սահմանադրության մեջ փոփոխությունները պետք է վերաբերեն այս հարցերին։ Ոչ 2005 թվականի եւ ոչ էլ 2015 թվականի սահմանադրության փոփոխությունները չեն վերաբերել այս հարցերին։ Ավելին, 2015 թվականի սահմանադրական փոփոխությունների հայեցակարգում նույնպես գրված էր սա կարևորությունը, բայց ոչ թե կարևորությունը, այլ խնդրի առկայությունը։ Բայց այդպես էլ 2015 թվականի սահմանադրության մեջ այդ խնդրի լուծումը չի տրվել, թողնվելով լուծման մեկ տարբերակ, ինչ ամրագրված է 2004 թվականի սահմանադրական դատարանի որոշման մեջ, այն է, սահմանադրության մեջ համապատասխան փոփոխություններ կատարելու միջոցով ապահովել այս երկու խնդրի լուծումը, դրանից հետո նոր կարող է անդրադառնալ հռոմի կանոնադրությանը միանալու հարցին։ Եվ մի կարևոր հանգամանք էլ այստեղ, այնուամենայնիվ որևէ ողջամիտ բացատրություն չկա։ Հռոմի կանոնադրության դու կարող ես միանալ ամբողջությամբ, որի դեպքում ստանձնում ես այլ անհամապատասխան կամ անհամարժեք պարտավորություններ, ֆինանսականից սկսած ավարտած իրավական քաղաքական ուղղության, եւ կա երկրորդ տարբերակը, որ դու ընդունում ես դատարանի իրավազորությունը նկարագրված աշխարհագրական տարածքում, նկարագրված ժամկետում։ Ինչ ներխանգարում, որ քննարկվել է տարբերակը։ Պաշինյանն ասել է, որ անվերապահորեն պետք է ամբողջը ընդունել։ Դե ես ընդունում վերջին այդ։ Ես հենց դա եմ ուզում հասկանալ, տրամաբանությունը ո՞րն է, եթե ոչ հակահայկական վարքագիծը շարունակելը, ապա ո՞րն է տրամաբանությունը։ Կեղծ թեզը եւ ոնց ասեմ, անբացատրելի տգիտություն է, երբ որ փորձում են ներկայացնել, այսօր պատգամավորներից մեկն է, եթե չեմ սխալվում, ասում է հայ դատի այդ մրցակիցը մրցակցում է միջազգային քրեական դատարան, ծիծաղի աստիճանի զավեշտի մակարդակի պնդում է սա, հայ դատը եղել է, կա եւ հետապնդում է իր նպատակները, ինչ կապ ունի միջազգային քրեական դատարանը հայ դատի հետապնդած նպատակների հետ։ Հիմա երբ արդեն ըստեղության կողմ ենք վերկել, սրա քաղաքական, նաև տնտեսական հետևանքները որը կլինեն, որտեղ քիչ առաջ, եթե չեմ սխալվում, ինք գործընկերոջ Ռեփսիմեի առավոտը Ռեփսիմեի հարցին, որ հաշվի կառնում տնտեսական հարցերը Հայաստանի ժողովրդի հետ կապված, եթե չեմ սխալվում, Վլադիմիր Վարդանյանն ասաց, որ հիմա շատ ավելի կարևոր է այսպես այդ այն ինչ տարիս է այս հռոմի ստատուսը, անվտանգային, գիտենցական, ինչ հետևանքներ կարող են ստանալ։ Տեսեք, հետևանքները կարող են կատաստրոֆիկ լինել, բայց ես չեմ ուզում մտնել իմ թեմայի մեջ, որովհետև արեստական
իշխանությունը եւ նրա մերձավոր շրջանակները, ինչպես որ Ռուբեն Ռուբինյանն էր փորձում դա ներկայացնել, փորձում են մեզ վերագրել որոշակի իբր գործառույթներ, դա այդպես չէ։ Ես նշեցի հատուկ, որ խոսքը վերաբերում է ոչ միայն Ռուսաստանին, խոսքը վերաբերում է Հայաստանի հետ գործակցող բարեկամ բոլոր երկրներին։ Մեկ սա, երկրորդը անշուշտ այս նուրբ հարցի պայմաններում որն է սրանց հաշվարկը, որն է տրամաբանությունը։ Եթե դու թուրքական ազդեցության գոտում ես ուզում հայտնվես, որ Թուրքիան իշխի Հայաստանին, ապա ամբողջությամբ տեղավորվում է իրանց տրամաբանության մեջ։ Եթե դու ուզում ես հավասարակշիռ քաղաքականություն վարես, չթշնամասնես երկրներին քո հետ, ապա առնվազն ես ռիսկերին, այս ռիսկերը նվազեցնելու, չեզոքացնելու քայլեր պետք է իրականացնել, որից մեկն էլ հենց լուծումը նա էր, որ ես ասեցի, հա, ընդունել դատարան իրավազորությունը կոնկրետ աշխարհագրական տարածքով, կոնկրետ ժամկետում, որպեսզի ցույց տաս, որ դու քո շահն ես հետապնդում եւ ունենաս համաձայնագիր այդ երկրների հետ։ Հիմա իրենք կարող են ասել եւ ասում են, որ իբր առաջարկներ ներկայացրել են։ Լավ, եթե առաջարկներ ներկայացրել են, ապա առնվազն պետք է սպասեն այդ առաջարկների քննարկման արդյունքներին։ Հապշտապ այս գործողության նպատակը Հայաստանը տանել նոր լարվածությունների դաշտ։ Ես նորից եմ ասում, երբեք չեմ ցանկանա, որ այս վավերացումը որևէ ձևով փաստացի ազդեցություն թողնի մեր երկում հարաբերությունների վրա ի վնաս Հայաստանի։ Բացարձակ չեմ ցանկանում այդպիսի բան։ Նույնիսկ ԿՊ-ն սխալ է թույլ տվել, հիմնարար սխալ է թույլ տվել, բայց ես չէի ցանկանա, որպեսզի դա այդ ազդեցությունը բացասական գա Հայաստանի վրա։ Բայց ես մարդիկ ի վերջո եւս մեկ անգամ ցույց տվեցին իրենց դեմքը, որ իրենք կապ չունեն Հայաստանի անվտանգության հետ, որ իրենք արհամարած ունեն Հայաստանի սահմանադրությունը, Հայաստանի անվտանգությունը, տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը, եւ որքան խոսում է Նիկոլ Փաշինյանը սուվերենության պաշտպանության մասին, սիրելի ժողովուրդ, դուք վտանգ զգացեք, որովհետեւ ինքը ինչ խոսել է, արել է ուղիղ հակառակը։ Միջազգային պրակտիկայում այն երկրները, ովքեր վավերացրել են այս ստատուտը ամբողջությամբ եւ այլն, ընդունել են դատարանի ամբողջ։ Եղել են դեպք, որ որևէ ցեղասպան ղեկավար պատասխանատվությանը ենթարկվել, ինչի ակնկալում է։ Ոչ, ես հենց դա էի ասում, թող իրենք մատնանշեն որևէ երկիր, որևէ երկրի պաշտոնատար անձ, որը կրել է այդ պատասխանատվությունը։ Մեկ-երկու վճիռ կա, որոնք կյանքի չեն էլ կոչվել։ Ավելին, այդ վճիռներն էլ կայացել են բավական երկար տասնամյակների ընթացքում։ Այսինքն մենք առարկայական այսօր ունենք վտանգի հսկայական, առարկայական դրսևորում իրենց տեսական մակարդակով ինչ-որ բաների։ Ի վերջո, տեսեք, մենք ունենք նաև փորձ արդարադատության միջազգային դատարանի, եվրոպական մարդիրավունքների եվրոպական դատարանի վճիռներն ու որոշումները, որոնք են կատարվում, որոնք են կատարվել։ Այսինքն ցանկացած որոշման պետք է նախորդի նախ եւ առաջ քո անվտանգության համակարգերի ամրացումը, որից հետո պետք է հաջորդի նման գործողությունները։ Այս ձևական մոտեցումը, որ իրենք առաջ են քաշում անընդհատ, ներում է նրան, որ մեր մոտ սկսում է կասկածներ հարուցանալ։ Կարող է հանգարցես Հռոմի ստատուտը, օրինակ, լրացուցիչ երաշխիքի Ադրբեջանին, որ գիտեք, մենք այլևս չենք ուզենա ձեր հետ գործ ունենալ Արցախի հարցով, Արցախահայության իրավունքների հարցով։ Ի վերջո, սա կարող է նաև այդ ձևով մեկնաբանվել։ Կարող է սա նաև հենց Ադրբեջանի պահանջն է, թուրքերի պահանջն է։ Իրենք չլնելով անդամ, ստիպեն քեզ դառնաս անդամ, որպեսզի հետագայում քո ռազմաքաղաքական ղեկավարությունը տանես միջազգային դատարանին հանձնես։ Սրանք հարցեր են, որոնց պատասխաններ իրենք այսօր չունեն։ Ավելին, ամելի մեծ հավանականությամբ սրանք դրսևորվող հավանական սցենարներ են։ Նույն 16 թվականի ապրիլյան պատերազմի մասնակիցներին միջազգային քրեական դատարան տանելու, կամ հենց այս վերջին պատերազմական գործողությունների շրջանակներում, սրանք բոլորը հարցեր են, որոնց պատասխանը իշխող ուժը չունի, նրանց իրավական բլոկը չունի, դիվանագիտականը չունի, ռազմաքաղաքականը չունի։ Այս
հարցերի պատասխանները հստակ չունենալով, ռիսկերը չեզոքացնելով, իրականացնել վավերացման գործընթաց եւ այն էլ ամբողջ ծավալով Հայաստանը տանում են նոր, շատ ավելի վտանգավոր զարգացումների դաշտ։